ինչու ես հիմա այդ հիշել։ Որովհետև կարա լինի մի ժամանակ, որ ես էլ պապա ունենամ, բայց կողքիս չլինի։ Էր, ճիշտ եմ հասկացել, կռվել են ձերոնք։ Հույսդ մի կորցրու, ձերոնք կռվել են, նորից կհաշտվեն։ Հավատա, քո վիճակը այդքան էլ անելանելի չի։ Ինչ որ պահ ես ու Մարին էլ հույս ունենք, որ մեր պապաններին մի օր կտեսնենք։ Բայց ինչ ասեն են երեխեքը, որ հույս էլ չունեն։ Ում ոչ արցունքները, ոչ էլ տառապանքը չի օգնի, որ անդառնալի ցավը մեղմացնի։ Այնպես որ հույսդ մի կորցրու, ամեն ինչ լավ ա լինելու։ Բարև, բարև։ Միշ, էս ի՞նչ ա եղել։ Էլի Տիկոյի հետ ես կռվել։ Չէ, էս ուրիշ պատմություն ա։ Հաստատ։ Դե լավ, որ ասում ես, հավատում եմ։ Կարող ա ավելի հանգիստ տեղ գնանք խոսենք։ Համ էլ կպատմեմ այսօր դասարանում ինչ ա եղել։ Արևշատյանն ու երեխեքը չեն ուզում Սպորտլանդիայի մասնակցեն քո համար։ Այդ մեկ ա իմ համար։ Իսկ իմ համար մեկ չի։ Դասարանը շատ դատարկ էր առանց քեզ ու իմ կյանքը շատ տխուր ա առանց քեզ, Միշ։ Արա, խնդրում եմ էլի։ Արի սենց տեսարաններ չսարքենք։ Մենք իրար նորմալ հրաժեշտ տվեցինք։ Էլ ոչ մի բան չի կարա առաջվանը լինի։ Կարա, Միշ։ Կարա ամեն ինչ առաջվա պես լինի։ Չի կարա, Արիաննա, դու էդի պտի որ արդեն լավ հասկացած լինեիր։ Լսի, գիտես, իմ համբերությունն էլ վերջ ունի։